Գիտալ լրիվան օրինական է քաղաքապետի որոշում գոյություն չի։ Ուղղակիան որոշում են այսքան մասը վերացնել։ Եթե վերացնում են, ուրեմն Թբիլիսիան խճուղեն պետք է սկսվի վերևից ներքև մակրազարդումի փողոցիրաշինարարությունն է գնում նոր բուտկեք են սարքում այս մի փողոցիրա բուտկեք հանել։ Իմս օրինական բուտկայը ժամկետել ուներ։ Չի հանել իմս։ Թող գնալ անօրինական բուտկեն անժամկետ հանել։ Հարց եմ տալի։ Ամեն պատասխանեք հարցին։ Ես հիմա օրինակ այսօր իմ 6 երեխան մնացին 6 հոկյանոց ընտանիքից մնաց ոնցից երկուս հաշման դամեն ամուսինս թոշակառուա ուսանող ու փոքր երեխան մնաց առանց հողի։ Մի ժամանակ իրանք որոշել են այստեղ կրպակաշար դնել, կարողի՞ են որոշել որ անեն։ Ամանչում են որ ես այս երկրի քաղաքացի եմ, այդքան բան արամասը, սա սպիտակ գենոցիդ է։ Իհարկե դա ասեցին որ քաղաքապետի հրամանն է, բայց ոչ մեկ մեզ մեր կարծիքը չի հարցում, ոչ մեկ մեր վիճակը չի ման, չի լսում, թե մենք ինչ վիճակ ենք ապրում, դա առաջին է։ Ես կուզենայի ասել, որ թող մի քիչ խիղճ ունենան, ուրիշ ոչինչ, խիղճ ունենան, այս մարդկանց խղճան, որ հնարավոր չէ ապրել, ոչ ժամոտ ունի, ոչ մի բան չունի։ Ես այսօր ցա իմ հացը, ստեղ է իմ հացը, ես այսօր որեսի չունեմ, ուրեմն բաղը ես ո՞նց եմ ապրելու։ Իրանց երազանքն է, որ մեզ թողեն փողոցում, մեր երեխաները գողություն անեն, ի՞նչ անեն, ինչով ապրեն։ Փաստորեն մաքրում են ստարից ֆրեշ, որպեսզի մարդիկ ստարից եւ ֆրեշից առևտուրան։ Հիմա դրա տրամաբանությունը է դա, մենք էլ էնց ենք հասկանում։